Մարզայինի մոլորակն ամփոփել է օրվա իրադարձությունները, բարև ձեզ։ Այսօր Հանրապետությունում նշվում է թանգարանների միջազգային օրը։ 40 տարվա պատմություն ունեցող այս տոնը նպատակ ունի հանրությանը մոտեցնել թանգարանային մշակույթին։ Իմ գործընկեր Վաչե Մադինյանն անդրադարձել է տոնին մասնակցող Լոռու մարզի թանգարաններին։ Մայիսի 18-ին ամբողջ աշխարհը նշում է թանգարանների միջազգային օրը։ Հայաստանի 113 թանգարանը ևս մասնակցում է այդ ակցիային, բացի հիմնական ցուցադրությունից անցկացնելով տարբեր միջոցառումներ, քննարկումներ, համերգներ, կինոդիտումներ եւ այլն։ Թանգարանների միջազգային օրը նշվում է արդեն 40 տարի մագի կրթության, գիտության եւ մշակույթի կազմակերպության, ինչպես նաեւ թանգարանների միջազգային խորհրդի նախաձեռնությամբ։ Դեռ 20-րդ դարի երկրորդ կեսից արդեն վիճակագրական տվյալներն ի հայտ բերեցին, թե տարեստարի որքան է կրճատվում թանգարաններ այցելուների թիվը եւ ի թիվս այլ ջանքեր նպաստելու թանգարանների այցելությանը վճռվեց մայիսի 18-ը հայտարարել թանգարանների միջազգային օր, երբ այցելուները ոչ միայն անվճար կարող են այցելել ցանկացած թանգարան, այլ հանդիպել արվեստագետների հետ, շփվել այլ արվեստասերների հետ։ Մի խոսքով հնարավորություն է տրվում մեկ օր նվիրել արվեստին, այսպիսով բարձրացնելով թանգարանների դերը հասարակության կյանքում։ Լոռու մարզում այս նախաձեռնությանը մասնակցում է 10 թանգարան, ներառելով մարզի ամբողջ տարածքը։ Լոռու աշխարհի հարստություններից է Հովհաննես Թումանյանի տուն թանգարանը։ Ամենայն հայոց բանաստեղծի հայրական տունը թանգարան է դարձել 1939 թվականին մեծ բանաստեղծի ծննդյան 70-ամյակի կապակցությամբ։ Տունը 19-րդ դարի 60-ական թվականներին կառուցել է բանաստեղծի հայրը՝ Գյուղի քահանա Տեր Թադևոսը։ Թանգարանում պահպանվում է մեծ գրողի կյանքն ու գործը ներկայացնող մոտ 300 մեծ արժեք ցուցանմուշներ։ Բակում տեղադրված է գրողի կիսանդրին և կառուցված է մատուր, որտեղ ամփոփված է բանաստեղծի սիրտը։ Տուն թանգարանը տարեկան ունենում է ավելի քան 10,000 այցելու աշխարհի տարբեր անկյուններից։ Լոռու մարզի պատմությունն ու պատմամշակութային կյանքը ամբողջացված է Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանում։ Թանգարանը համարվում է Լոռու մարզի միակ մշակութային օջախը, որը ոչ միայն ամուր կապ է պահում մշակութային աշխարհի հետ, այլ ներկայացնում է հայ ժողովրդի դարերի ընթացքում կուտակած հարուստ նյութական ժառանգությունը։ Թանգարանում ներկայացված են Լոռվա վարպետների ստեղծած ձեռագործները, կարպետներն ու գորգերը, արծաթյա գոտիներն ու զարդերը, զենքերի տեսակները։ Թանգարանը հիմնադրվել է 1938 թվականին հնեագետ Շումերաբան Եղիա Մոմջանի նախաձեռնությամբ։ Այսօր թանգարանն ունի ավելի քան 34,000 նմուշ, որոնք դասակարգված են հնագիտություն, ազգագրություն, ինչպես նաև նոր և նորագույն պատմություն բաժիններում։ Մարզի պատմության մեջ մեծ կարևորություն ունի նաև Լոռի բերդ քաղաքատեղի պատմամշակութային արգելոցը։ Քաղաքատեղին հիմնադրել է Դավիթ Անհողինը, հավանաբար 1005-1020 թվականներին։ Գտնվելով հյուսիսային առևտրական ճանապարհի վրա, Լոռին եղել է առևտրարհեստագործական խոշոր կենտրոն Միջնադարյան Հայաստանում, առևտրական ճանապարհներով կապված էր Անիի, Դվինի և ուրիշ քաղաքների հետ։ Լոռից գտնվել են աշխատանքի գործիքներ, զենքեր, զարդեր, կավե բազմապիսի անոթներ ու ծխամորճեր, ապակե ջրամաններ, ճենապակյա, հաղճապակյա, ոսկե և քարե առարկաներ, դրամներ, որոնք հիմք են տալիս ենթադրելու, որ Լոռիում զարգացած է եղել արհեստների բազմաթիվ ճյուղեր։ Մեծ կարևորություն ունի Լոռեցի արձակագիր Ստեփան Զորյանի տուն թանգարանը։ Վանաձորում գտնվող տունը գրողի համար ծառայել է որպես ամառանոց։ Տուն թանգարանի հանդիսավոր բացումը կատարվել է 1999 թվականի սեպտեմբերի 15-ին։ Այստեղ ներկայացված ցուցանմուշները լուսաբանում են գրողի մանկության ու պատանեկության շրջանը հին Վանաձորում, ինչպես նաև գրողի գրական ու հասարակական ակտիվ գործունեությունը Թբիլիսիում, Երևանում և Վանաձորում։ Ներկայացված է նաև գրողի աշխատասենյակը։ Տուն թանգարանը համարվում է Վանաձորի գործուն գրական մշակութային օջախներից մեկը։ Սահակ Սահակյանի թանգարանը գտնվում է Ստեփանավանի մշակույթի պալատում, այն իր դռները այցելուների առջև բացել է 2015 թվականին։ Նա հանրաճանաչ հայ վարպետ է և մասնակցել է բազում հայկական և միջնադարյան ցուցահանդեսների։ Լոռվա բնությունը, հայկական ճարտարապետությունը ինքնին դարձան վարպետի ուսուցիչը։ Սահակ Սահակյանի յուրահատուկ ոչն ու ազգային գույնը արտացոլվել է հայկական տիկնիկներ մեծ շրջանի մեջ։ Նա ստեղծել է փոքրիկ կիսանդրիներ, սափորներ, դիմանկարներ, հեքիաթի հերոսներ և այլն։ Ստեփանավանում է գտնվում նաև Ստեփան Շահումյանի տուն թանգարանը։ 1934 թվականի նոյեմբերի 29-ին Ստեփան Շահումյանի աներոշ տունը վերածվեց տուն թանգարանի։ 1978 թվականին Ստեփան Շահումյանի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ կառուցվեց հուշահամալիր, որն իր մեջ ներառեց տուն թանգարանի շենքը։ 1991 թվականին Հայաստանի անկախացումից հետո Ստեփան Շահումյանի տուն թանգարանը վերակազմավորվեց մշակույթի և ժամանցի կենտրոնի։ Թանգարանն ունի նաև պատմական արժեք, այստեղ ցուցադրված են հոգևոր մշակութային նմուշներ, կավից, քարից, փայտից, մետաղից պատրաստված գործիքներ, կենցաղային առարկաներ, զենքեր, զարդեր, որոնք տալիս են լիակատար պատկերացում մեր նախնիների կյանքի կենցաղի մշակութային մակարդակի մասին։
Ալավերդիում արդեն 30 տարի է գործում է Հայաստանի ազգային պատկերասրահի մասնաճյուղը, այստեղ 1987 թվականից մինչ օրս ցուցադրվել են հայ մեծ նկարիչների ստեղծագործությունները, ինչպես նաև բացառիկ նմուշներ, որոնք տրամադրվել են ազգային պատկերասրահի կողմից։ Պարբերաբար իրականացվում է նաև տեղի և անհատ նկարիչների նկարների ցուցադրություն, նպաստելով տարածաշրջանի մշակութային զարգացմանը։ Ներկայումս Ալավերդու պատկերասրահում առկա է 36 կտավ։ Սպիտակի քաղաքային գրադարանը գործում է 1939 թվականից, ունի ինտերցոլների սպասարկման բաժին և թանգարանային բաժին, վերջինը գրադարանին է միացել 2015 թվականին։ Հիմնականում ցուցադրվում է 18-րդ դարի վերջի և 19-րդ դարի սկզբի կենցաղային տնտեսական պարագաներ, գեղանկարներ և այլն։ Թանգարանն ունի 1500-ից ավելի ցուցանմուշ, որոնցից 200-ը ներկայացված է հիմնական ցուցադրությանը։ Թանգարանների միջազգային օրվան հաջորդում է թանգարանային գիշեր միջոցառումը, որը այս տարի կանցկացվի մայիսի 20-ին։ Թանգարանային գիշեր միջոցառումը Հայաստանում կազմակերպում է մշակութային ժառանգության պահպանման բնագավառում միջազգային ամենահին կազմակերպություններից մեկի թանգարանների միջազգային խորհրդի առաջարկով և Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Թանգարանային գիշեր միջոցառումը հնարավորություն է տալիս թանգարաններին առկա դիտելու բոլորովին այլ միջավայրում գույնի և լույսի այլ հարաբերությամբ և հետևաբար միանգամայն այլ ընկալմամբ։ Եվ ինչպես թանգարանների օրը, այդ օրը նույնպես թանգարանների մուտքը անվճար է։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Այս տարի ևս կկայանա Մարզպետի գավաթ ամենամյա մրցաշարը։ Կազմկոմիտեն հրավիրել է առաջին նիստը քննարկել բոլոր կազմակերպչական հարցերն ու խոչընդոտները։ Մրցաշարի անցկացման բոլոր պայմաններին ծանոթացել է իմ գործընկեր Անահիտ Կարապետյանը։ Արդեն 6-րդ անգամ այս տարի ևս կկայանա Լոռու Մարզպետի ավանդական դարձած ֆուտզալի գավաթի խաղարկությունը։ Արդեն իսկ հայտագրված թիմերի ներկայացուցիչների և մրցավարների մասնակցությամբ Մարզպետարանի դահլիճում տեղի ունեցավ առաջնության կազմակոմիտեի առաջին նիստը։ Լոռու Մարզպետ Արթուրն Ալբանդյանյան ունից և իր կողմից առաջնության մասնակիցներին ողջունեց փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Քննարկվեցին այն հիմնական հարցերն ու մոտեցումները, որոնք կապված են մրցաշարի պատշաճ կազմակերպման և անցկացման հետ։ Բոլ այն մրցաշարը մեծ պահանջարկ ունի, ինչի մասին վկայում է, ինչպես ասեցի, և թիմերի մասնակցությունը և մեր հասարակության հետաքրքրությունը։ Ֆուտբոլը ինքը որպես սպորտային ուրեմն մարզաձև մեծ հետաքրքրություն ունի նաև հասարակության տարբեր շերտերի ուրեմն ներկայացուցիչների մոտ, և մասնակցության առումով էլ ասեմ, որ բազմաթիվ կազմակերպություններ, ինչպես նաև գյուղական և քաղաքային համայնքներ իրենց թիմերով ներկայանալու են այս մրցաշարին։ Մազական ստուգատեսի աշխարհագրությունը տարեց տարի մեծանում է, նկատում է Բադոյանը, ով եւ վստահեցրեց, որ ամեն ինչ կարվի մրցաշարը լավագույն կազմակերպվածությամբ ու արդար մրցավարության պայմաններում անցկացնելու համար։ Համոզված եմ, որ մեր ֆուտբոլասեր հասարակությանը միայն դրական տրամադրություններ կպարգևի այս մրցաշարը և իր մասսայականությամբ մենք դա կփաստենք։ Հայտագրված 20 թիմերից ընդամենը 8-ն են մարզ կենտրոնի ներկայացուցիչներ, մնացածը ներկայացնում են մարզի մյուս տարածաշրջանների 12 համայնքները։ Մրցաշարն ապահոված է անհրաժեշտ մարզագույքով, հաղթող և մրցանակային տեղ գրաված թիմերն էլ կաշանանան Լոռու Մարզպետի գավաթին ու դրամական մրցանակին։ Տարբեր անվանակարգերում աչքի ընկած մասնակիցները նաև Մարզպետի պատվոգրին։ Առաջի տեղը համապատասխանաբար 200 000 դրամ, երկրորդը 150, երրորդը 100։ Առաջնության կանոնակարգի վերաբերյալ իրենց պարզաբանումները տվեցին նաև Մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը, կազմկոմիտեի անդամ Մարզպետի օգնական Արման Սարգսյան, առաջնության գլխավոր մրցավար Հովհաննես Ավայքյանը, լսվեցին նաև մասնակիցների տեսակետները։ Ապա կանոնակարգի համաձայն տեղի ունեցավ խաղերի անցկացման վիճակահանություն, գավաթի խաղարկության մրցումները կմեկնարկեն մայիսի 19-ից կտևան մինչև մայիսի 26-ը։ Ներառյալ խաղերի սկիզբն էլ կլինի ժամը 10-ից Հանաձորի մարզահամալիրի մարզադահլիճում։ Անետ Պետյան, Հավետ Պապանյան, մոլորակ։ Վանաձորի 24-րդ դպրոցում կազմակերպվել է ցերեկույթ նվիրված Լաչինի ազատագրման և Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին մայիսյան տոներին, միջոցառման պամփոփվել է հոբելյանական տարին։ Գոհար Մոսիսյանն է մեռամասնում։ Ազատամարտիկներ, երկրապահ կամավորական միության անդամներ, մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, ծնողներ, հյուրեր շտապում են Վանաձորի Գևորգ Չաուշի անվան 24-րդ միջնակարգ դպրոց։ Հյուրերին ողջունում է դպրոցի տնօրենը, ներկայացնում հավաքվելու առիթն ու հայոց ազգային օրհներն ու կընտրելուց հետո առաջնորդում ոչ թե դպրոցի դահլիճ, այլ բակ։ Այո, մայիսը միշտ էլ բախտորոշ ամիս է եղել հայ ժողովրդի համար։ Մայիսին են եղել ավարայրի, Սարդարապատի, Բաշապարանի ճակատամարտիկները։
ավարտերը մեծ հայրենականում տարած հաղթանակը։ Մայիսին են ազատագրվել նաև Շուշին ու Լաչինը։ Ռազմահայրենասիրական դասյարակության ուղված դպրոցի աշակերտական և ուսուցչական համակազմի կողմից կազմակերպած միջոցառումն ամփոփիչ ակորդն էր հոբելյանական տարվա։ Կիզակետում Լաչինի ազատագրման պատմական փուլն էր։ Միջոցառումն իր ձևաչափով միանգամայն տարբերվում էր մինչ այժմ կազմակերպված հայրենասիրական բնույթի այլ միջոցառումներից։ 1992 թվական Լեռնային Ղարաբաղ խաղաղ բնակչությունն իր առօրյա գործերով էր զբաղված, երբ լուր տարածվեց, որ նորից կռիվ է։ Բան ու գործ թողած շատ հայորդիներ մեկնեցին ռազմաճակատ։ 25 տարի անց ռազմաճակատ էր հիշեցնում նաև Մեծ Քաջորդու Գևորգ Չաուշի անունը կրող դպրոցի բակը։ Այնինչ ցուցադրեցին աշակերտները, ներկաներից շատերին ստիպեց մտովի տեղափոխվել 40 տարի առաջ, վերապրել անցյալը կամ մտովի մասնակից դառնալ պատմական այդ շրջանի իրողություններին։ Մայիսի 18-ին Արցախի ինքնապաշտպանության ուժերը հուժկու հարվածով ազատագրեցին Լաչինի շրջանն ու Լաչինը, այժմյան Բերդաձորը։ Բացվեց Արցախը Հայաստանին կապող ճանապարհը և ճեղքվեց Ղարաբաղի շրջափակման օղակը։ Լաչինի ազատագրումը դարձավ Շուշի Լաչին գործողության ավարտը։ Այդ ճանապարհն անվանվեց Կյանքի ճանապարհ։ Ավելի ոգեշնչվեցինք այս միջոցառման ընթացքից, ավելի հպարտացնում, տղաներին ձգվում, ոչ միայն տղաներին, այլ ընդհանուր ժողովրդին։ Ես միջոցառմանը սփյուռքահայ լրագրող էի, ով եկել էր Արցախյան պատերազմի ժամանակ միջազգային լրատվամիջոցների համար լուրեր հավաքելու։ Հայրենիքում պիտի լինել միշտ։ Եվ խաղաղության ժամանակ, և պատերազմի ժամանակ իմ հերոսի գաղափարախոսությունը դա էր։ Կարծում եմ յուրաքանչյուր մասնակից, ով հագնում է համազգեստ այս ու խաղում է մեծ հայրենասեր մարդուտեր, չի կարող իր մեջ մի մասնիկ չունենալ ու նստվածք չտա այդ ամենը։ Սպասված հաղթանակը հաղթական պարով տոնելուց հետո դպրոցի աշակերտներն անցան հարսանիք լեռներում օպերացիայի պլանավորմանը։ Հայրենիքը սիրում են ոչ միայն կռվի պահին, այլև խաղաղ ժամանակներում։ Միջոցառման գաղափարախոսությունը հանդիսատեսին են փոխանցում դպրոցի տարբեր դասարանների շուրջ 750 աշակերտներ։ Որովհետև վերջնական արդյունքը ինձ համար այն է, որ երեխան խոսքը չասի հենց այնպես դահլիճում հնչեցնելու համար, երեխան դա զգա։ Իսկ եթե հիմա դուք պատրաստի միջոցառումը տեսակ, բայց մենք երեխաներին հարցեր ենք տալիս դուշման Վարդանի մասին, երեխաներին հարցեր ենք տալիս կոմանդոսի մասին, այնինչ որ դուք տեսակ, դրան նախապատրաստական աշխատանք է եղել պատմական իմաստով, և այդ աշխատանքը հիմնականում կատարվել է նաև երեխաների միջոցով, այսինքն երեխաները հիմա ավելի քիչ հաղորդեցին դահլիճին ինֆորմացիայի առումով քիչ էր, բայց ավելի շատ իրենք կարդացել են, փնտրել, բժբտել, և այն ինչ որ մնաց իրենց գիտելիքը, որը երբեք չես կարողանալ, դա իմ ձեռքբերումն է այսօրվա։ Ուզում եմ շնորհավորել այսօր Լաչինի ազատագրման 20-ի գարնակի կապակցությամբ։ Ուզում եմ շնորհավորել բոլոր այն ծնողներին, ովքեր ցավոք չկարողացան տեսնել իրենց ավակների վերադարձը։ Ուզում եմ շնորհավորել իմ դպրոցի ապրիլյան քարորիայի մասնակից Հովանեսին, նրա մայրիկին, ով հիմա վերականգնողական առողջության վերականգնման փուլում է։ Ուզում եմ շնորհավորել այսօր բանակում գտնվող
ձևող բոլոր զինվորներին եւ իմ դպրոցի զինվորներին եւ բոլորին ցանկանալ միայն մի բան, ինչ որ մայրը կցանկանա՝ քաղաքերքին եւ բարի վերադարձ։ Չդադարող ծափողջույններ, շնորհավորանքի ու շնորհակալանքի խոսքեր եւ իհարկե շնորհակալագրեր ինչպես միջոցառման նախաձեռնողներին, այնպես էլ տոնական ցերեկույթի կայացման բոլոր աջակիցներին։ Վանաձորի Գևորգ Չաուշի անվան 24-րդ միջնակարգ դպրոցի տնօրինությունը ռազմական ոստիկանության կողմից արժանացավ հատուկ շնորհակալագրի եւ խորհրդանշական նվերի։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լավագույն նախադպրոցական ուսումնական հաստատություն նախագահի մրցանակի համար մարզային փուլում պայքարել են 5 տարածաշրջանների լավագույն թիմերը։ Սպորտլանդիայի հանրապետական փուլը կկայանա հաջորդ ամիս, իսկ արդեն պարզ է դարձել հերթական փուլին մասնակցելու ուղեգիր նվաճած լավագույն թիմը։ Անհրաժեշտ է ուշադրություն, ցուցաբերել ճկունություն եւ ունենալ արագություն։ Եվ կարևոր նախապայմանների թվում է նաեւ ճիշտ կողմնորոշվելու կարողությունը։ Սրանք այն պահանջներն են, որոնք դրված են նախադպրոցական ուսումնական սաների առջև, ովքեր մասնակցում էին Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական նախադպրոցական ուսումնական հիմնարկ մրցույթին։ Համառ պայքարում ընթացավ մրցաշարի մարզային փուլը։ Սուլիչի ձայնը լսելուն պես փոքրիկները ջանք չէին խնայում առաջինը հասնել նշանակետին։ Մրցաձևերի ավարտից հետո միջոցառման պատասխանատուները հրապարակեցին արդյունքները, լավագույն միավորներ հավաքած թիմերը կիսեցին առաջին 3 հորիզոնականները։ Երկրորդ տեղը գրավեց Տաշիրի Ամալիա Կարապետյանի անվան 4-րդ մանկապարտեզը։ Սաները մեծ ոգևորությամբ են պատրաստվել ու մասնակցել մրցաշարին։ Այս առաջնությունը կարևոր է նաև երեխաների առողջ դաստիարակության համար, ասում են դաստիարակները։ Իսկ ահա առաջին հորիզոնականում հայտնվեց Վանաձորի համար 31 նախադպրոցական ուսումնական հաստատությունը։ Սա նրանց առաջին հաղթանակը չէ, ամեն անգամ մեծ ոգևորությամբ են պատրաստվում, ասում են թիմի ներկայացուցիչները։ Երեխաներն էլ ուրախ են, որ առաջին հորիզոնականում են։ Նախագահի մրցանակի համար հանրապետական փուլի մասնակիցները կպայքարեն արդեն հաջորդ ամիս։ Իդեպ, այս տարի այն կկանա Վանաձորում։ Անետ Տրապետյան, Արցուն Գյոզալյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադեն սոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։
Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 19-ին 23-ին երեկոյան ժամերին 20-ին և 21-ին ժամանակ շրջանների զգալի մասում, 22-ին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 19-ին կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 20-ից 21-ի ցերեկը կնվազի 4-ից 5 աստիճանով, 22-ին կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, կանխատեսվում է անձրև և ամպրոպ։ Ալավերդիում գիշերը սպասվում է 12 աստիճան տաքություն, Սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 22 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 11 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, այստեղ Սնդիկի սյունը կբարձրանա ևս 3 նիշով։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 11 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, օրվա երկրորդ կեսը տեղումնային է։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 14 աստիճան տաքություն, Սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 24 աստիճան տաք։ Վանաձորում ևս տեղումներ կդիտվեն, սպասվում է օդի ջերմաստիճանի բարձրացում 3-ից 4 աստիճանով։ Երևանում մայիսի 19-ին 23-ին երեկոյան ժամերին 20-ին և 21-ին ժամանակաժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, 22-ի երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում 18 մետր վարկյան արագությամբ, գիշերն այստեղ կանխատեսվում է 16 ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։